Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցության ու հետևողական աշխատանքի շնորհիվ վերջին տարիներին Հայաստանն արդեն իր ուրույն տեղն ունի նաև աշխարհում ամենաթանկ մարզաձևերից մեկը համարվող ավտոսպորտում։ Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ ու աջակցությամբ արդեն երկրորդ տարին անընդմեջ մեր երկրում անցկացվում է Multiforce անվանումը կրող ավտոսպորտի միջազգային մրցաշար, որին այս տարի մասնակցեց ավելի քան 50 մարզիկ աշխարհի տարբեր երկրներից։ Շատ ուրախ ենք, որ նորից մասնակցում ենք Multiforce-ին, արդեն 2017-ին, ինձ թվում է նախորդ տարվա համեմատ ահագին առաջընթացներ կա, նախ կազմակերպվածությունը ավելի լավ է, մրցանակային ֆոնդը գրեթե մի քանի անգամ ավելացել է, թե ֆինանսական առումով իսկ մեքենան էլ շատ գեղեցիկ մեքենա է։ Շնորհակալություն ենք հայտնում Multigroup կոնցերնին, հանձինս պարոն Ծառուկյանի այս գեղեցիկ միջոցառումը կազմակերպելու համար։ Շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից, որ ամենամյա ֆինանսավորման համար եւ նման նորերի համար։ Իր խոստմանը հավատարիմ, ՀԱՕՔ նախագահը նախորդ տարվա համեմատ այս տարի ավելացրել էր մրցանակային ֆոնդը, իսկ 2016-ի Նիվա ավտոմեքենայի փոխարեն որպես գլխավոր մրցանակ տրամադրել էր կատարելագործված Jeep Wrangler Magnish-ի ավտոմեքենա։ Բավականին մեծ մրցանակ ունենք, սուպեր մրցանակ, հա, Jeep Wrangler TJ Magnish-ի ավտոմեքենա է, որը բաժին կհասնի ամենաուժեղ թիմին։ Եվ ինչպես նշեց նախորդ տարի պարոն Գագիկ Ծառուկյանը, այս միջոցառումը պետք է լինի ավանդական եւ ամեն տարի պետք է կազմակերպվի այս միջոցառումը։ Ինչպես տեսնում եք, ունենք մեծ արձագանք, միջոցառումը զարգանում է եւ հուսով ենք կարողանանք միշտ զարգացնել եւ մեծացնել այս միջոցառումը։ Ասում են, անցած տարի լավ էր, բայց այս տարի էլ ավելի լավ է, ու մենք փորձել ենք ամեն տարի, ինչպես է պարոն Ծառուկյանն ասել, Multiforce-ը պետք է լինի ամեն տարի, մենք փորձելու ենք ամեն ինչ անել, որ այս սպորտաձևը էլ ավելի զարգանա, էլ ավելի տարեստարի լավանա, ինչու՞ չէ մնացած երկրներից էլ ձգտելու ենք, որ գան մասնակցեն այս միջոցառմանը։ Շնորհակալություն հայտնենք Multigroup կոնցեռնին, իդեմս պարոն Ծառուկյանին, գլխավոր մրցանակի համար, գումարային պարգևի համար, ամեն ինչի համար շնորհակալություն։ Հոշոր մրցանակային ֆոնդն ու իհարկե գլխավոր մրցանակը մեծ աշխուժություն էր առաջացրել մարզիկների շրջանում։ Իջևանում ավտարշավորները հաղթահարեցին 2.5 կիլոմետրանոց դժվար անցանելի ճանապարհը մրցելով 4 դարսում։ Թեև մրցողին բավականին վարդ էր ու մասնակիցները բազում դժվարությունների առաջ էին կանգնում, բայց մրցաշարի ջերմ ու ընկերական մթնոլորտն օգնում էր հաղթահարել ցանկացած դժվարություն։ Բոլորը միաբերան նշում էին, որ անհամբերությամբ են սպասել Multiforce 2017-ին։ Ну и Джован, как всегда, был на самом высоком уровне. Подготовка трассы, ну как, знаете, как для профессионала, на шикарном уровне. То есть была возможность побороться. Вот и что интересно, что на коротком, типа, ну коротком, двухкилометровом участке одного круга были представлены разные наименования трассы. Были места, где можно погонять скоростные участки, были, где надо было лебедиться, было где-то именно надо было проявлять мастерство управления машиной. Огромная благодарность. Мы уже второй год видим присутствие господина Царукяна на этих соревнованиях в качестве спонсоров, в качестве одного из организаторов, и я не знаю, вот призовой фонд растет. В прошлом году разыгрывалась Нива, в этом году Wrangler. Надеемся, в следующем году будет Лендваген или три Wrangler'а. Турнир был очень интересный, первый раз мы в Армении, очень теплый прием. Трасса достаточно сложная, местами было реально тяжело. Очень интересные были оппоненты. Если честно, таких призов мы еще не участвовали, чтобы разыгрывали. Для нас это было приятной неожиданностью. Скажем так, что очень душевная организация и честный подход судей ко всему. То есть вообще никаких вопросов нету. Очень приятно было выступать. Спасибо всем организаторам, господину Царукяну. Организовали такой хороший, как говорится, борьбу на машинах. Это была отличная битва, это было очень хорошая, очень трудно было выиграть. Но в этом году тоже выиграли. Да, сейчас попробуем выиграть Wrangler.
Հաղթողներն ու մրցանակակիրները հայտնի դարձան միայն երկու օր տևած համար ու անզիջում պայքարում, իսկ պարգևատրման արարողությունը կայացավ քաղաքամարի Երևանում, որտեղ մրցանակները հանձնեցին ՀԱՕՔ նախագահի որդիները՝ Նվեր և Հովանես Ծառուկյանները։ 2-ից 2.5 լիտր աշխատանքային ծավալ ունեցող մեքենաների մրցաշարում հաղթող ճանաչվեց Վրաստանից ժամանած Գրիգոր Մշվելաձե Շոթա Մաչարաշվիլի անձնակազմը։ Բ դասում ուժեղագույնը Վրաստանը ներկայացնող Արսեն Կարապետյանն ու Միշա Կտոյանն էին, Ց կամ ինչպես ավտոսպորտում ընդունված է ասել սպորտային դասում լավագույնը Բելարուսի անձնակազմն էր, իսկ բացարձակ դասում հաղթող ճանաչվեցին Երևանը ներկայացնող Դավիթ Մարտիրոսյանն ու Էդուարդ Խայփաջյանը։ Մրցաշարի կանոնակարգի համաձայն գլխավոր մրցանակը կատարելագործված Jeep Wrangler ավտոմեքենան պետք է հանձնվեր բոլոր դասերի արդյունքում լավագույն ցուցանիշն ունեցող մարզիկին, բայց քանի որ արդյունքները հավասար էին, որոշվեց մրցանակը հանձնել վիճակահանությամբ։ Վիճակահանությունը կատարեց Գագիկ Ծառուկյանի կրտսեր որդին՝ Հովանեսը։ Հարգելի բարեկամներ, այս գեղեցիկ Jeep Wrangler տիպի ամենագնացը մնում է Հայաստանում, ծափարենք Դավիթ։ Կազմակերպությունը բարձր մակարդակի վրա էր, այս անգամ ու անցած տարի նույնքերպ եղավ էլի բարձր մակարդակի, այս տարի նույնը կրկնվեց էլ ավելի բարձր մրցանակային ֆոնդով, հուսով եմ, որ տարես տարի էլ ավելի շատ կշահագրգռվի մեր սպորտսմեններին, որովհետև հեշտ չի նման պայքարներ, ունենք հյուրեր, տեսակ, Ռուսաստանից, Վրաստանից, Իրանից։ Կարևորը, որ իրենք սիրով գալիս են Հայաստան ու ոչ մի երկրում ես կարգի կազմակերպված չի։ ՀԱՕՔ նախագահի ավակ որդին Նվեր Ծառուկյանը նշում է, որ ինքն էլ այս մարզաձևի սիրահարն է, իսկ այսպիսի մրցաշարերը շատ կարևոր են մեր երկրի համար։ Այսօր մեր համար մեծ նշանակություն ունի նմանատիպ միջոցառումները, որ անցկացում Հայաստանում։ Անցած տարվա համեմատ այս տարի մասնակից երկրների թիվը ավելացել է, այս տարվա մասնակից երկրներն են Ռուսաստանը, Բելարուսիան, Իրանը եւ Վրաստանը, որը որ շատ ողջունելի է, եւ իշխույս որ պարոն Ծառուկյանն ասում, միշտ ցանկացած ծրագիր, ցանկացած առաջարկություն, որը որ կարա մեր երկրի պատիվը բարձր պահի, մեր երկրի պատիվը բարձրացնի, մենք պատրաստ ենք սատարել։ Եվ ես ինքս էլ հետաքրքրված եմ այս սպորտաձևով, եւ իստով որ ցանկացած տղամարդ պետք է կարողանա մեքենա վարել։ Ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ հաղթողներին եւ մաղթում անխափան երթևեկություն։ Ավտոսպորտի սիրահարները նշում են, որ անհամբերության սպասելու են նաև Multiforce 2018-ին, ու վստահեցնում, որ հաջորդ տարի մրցաշարի մասնակիցների թիվը կրկնակի անգամ շատ է լինելու։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։